Հայաշակերտներին Վրաստան տեղափոխող ինքնաթիռը վայրէջք կատարեց Թբիլիսի միջազգային օդանավակայանում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան վերադարձան ֆլեքս ծրագրով Ամերիկայի տարբեր նահանգներում գտնվող ավագ դպրոցի 35 աշակերտները։ Նախորդին Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյան տեղեկացրել էր, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներից հատուկ չվերթով Վրաստան է տեղափոխվելու 79 աշակերտ, իսկ հայկական կողմի խնդրանքով նույն չվերթով Հայաստան կվերադառնա 35 դպրոցական։ Օդանավակայանից աշակերտները ավտոբուսով շարժվեցին դեպի Հայաստան, մինչ հայկական սահման ճանապարհային ոստիկանության ուղեկցությամբ։ Անարգել անցան նաև վրաց հայկական սահման տանող Մարնեուլիի շրջանը, որը խիստ կարանտինային գոտի է ու որտեղ մարդկանց շարժը վերահսկվում է։ Հայաստան վերադառնալուն պես դպրոցականները 14-օրյա պարտադիր կարանտին են անցնելու։